Թեպետ վերջին 10 տարիների ընթացքում մարդկանց վերաբերմունքում նկատվում է որոշակի դրական փոփոխություններ հաշմանդամություն ունեցող երեխաների հանդեպ, նաև հանրակրթական որոշ հաստատություններում գործում է ներառական կրթության ծրագիրը, այնուամենայնիվ երեխայի և ծնողի պայքարը նորից նույնն է մնացել՝ ունենալ իրենց ուղին տեղն ու դերը հասարակության մեջ։ Բացի նրանց, որ կան սոցիալական խնդիրները, կա նաև սոցիալական ներգրավվածության խնդիրը։ Սոցիալական խնդիրը, այսպես ենք ասում, որովհետև սոցիալական խնդիր մենք ասելով ի նկատի ունենք նյութական ծանր վիճակը մարդկանց, բայց դա այդպես չէ։ Սոցիալական խնդիր, երբ որ ասում ենք, դա իրենց ներառված լինելը, սոցիալական կյանքին, հասարակական կյանքին նորմալ մասնակցելն է, գումարված իրենց նյութական վիճակը և առողջական վիճակը, թե ինչ վիճակում են գտնվում։ Հայաստանում հիմնական խնդիրն այն է, որ պետությունը քիչ գումար է հատկացնում երեխայի համար, այնինչ խնդիրներ ունեցող երեխայի խնամքի ծախսերը մեծ են։ Պիտի հաշվի առնենք, որ խնամողը աշխատել չի կարող, ինքն էլ պիտի թոշակավորվի, և պիտի թոշակավորվի նաև հաշմանդամություն ունեցող անձը, այսինքն և խնամողը պետք է թոշակ ստանա, և անձը պետք է թոշակ ստանա։ Իսկ մեր պարագայում մենակ անձն է ստանում, որը 15,000-ից 18,000 դրամ է։ Գյումրիում հաշմանդամություն ունեցող 40 երեխա խնամվում է Արեգակ ցերեկային կենտրոնում։ Այն ֆինանսական աջակցություն ստանալով ավսիական Կարիտասի կողմից գործում է արդեն 6 տարի։ Հաշմանդամություն ունեցող երեխաների և երիտասարդների մեծ թիվը առկա Գյումրիում։ Ուստի մեծ տարածք ունենալու աշխատանքն ընդլայնելու անհրաժեշտություն է առաջացել։ Հայկական ու ավսիական Կարիտասի համագործակցության արդյունքում Պարույր Սևակի թիվ 23 հաստեում կառուցվում է հաշմանդամության խնամքի կենտրոն։ 2011 թվականին կենտրոնի 25500 քառակուսի մետր հողատարածքը կազմակերպությունը գնել Ներսումրո քաղաքապետարանից, իսկ մոտ 2500 քառակուսի մետր տարածք էլ, ինչպես նշում է Հայկական Կարիտաս Պարեսիրական կազմակերպության գործադիր տնօրեն Անահիտ Մխոյանը, նվիրել էր Ծումրու նախկին քաղաքապետը։ Կենտրոնը պետք է բաց համայնքային կենտրոն լինի, որը սպասարկելու է ոչ միայն կենտրոնում ներառված երեխաներին, այլ նաև ծնողներին և մյուս երեխաներին, որոնք դուրս են մնում, ինչքան հնարավոր է շատ գործնություն կազմակերպելու։ Փաստը ցույց է տալիս, որ առանձին հոգացության կարիք կա և ուղղորդված հոգացության կարիք կա։ Կենտրոնը նախատեսված է հաշմանդամություն ունեցող 100 երեխայի և 100 երիտասարդի համար։ Իսկ ունենալու է նաև տեղեկատվական կենտրոն։ Այն սպասարկելու է անսահմանափ հագնվող մարդկանց և ուսումնական տարբեր նյութեր է տարածելու Հայաստանում։ Հարակից զբոսայգով խաղահրապարակով շրջապատված կառույցը կունենա թերապևտիկ մասնագիտական ուսուցման բաժիններ, նաև ազատ մուտքով տարածքներ հաղորդակցվելու, հանգիստը կազմակերպելու և կենտրոնի կյանքին մասնակցելու համար։ Կարող են շրջակայքի երեխաները գալ, խաղալ և ընկերանալ հաշմանդամ երեխաների հետ։ Եվ այն որոշ չափով բաց կլինի, և այդ շփումը մենք կաբավենք, որպեսզի և հասարակությունը և երեխաները իրար չփեն, և այդ կարծրատիպերը մի քիչ կոտրվեն։ Կենտրոնի շինաշխատանքներն արդեն մեկնարկել են, ներկայում ընթանում են ավտոտնակի կամ որպես պահեստ ծառայող մասնաշենքի շինարարական աշխատանքները։ Այս տարի ավարտին կհասցվի հիմքային նկուղային աշխատանքները, շինանյութի մեծ մասը վերվելու է Ավստրիայից։ Մեր հիմնական գումարները գալիս են Ավստրիայից, Կարիտաս Ավստրիայից, չնայած արդեն Ամերիկայի եպիսկոպոսների համագումարն էլ է նվիրատվություն կատարել, գերմանական ռնովավիս կազմակերպությունն է նվիրատվություն կատարել, բայց հիմնական մեծ մասը գալիս է Ավստրիայից, և մենք վերջերս խնդիր ունեցանք, որ Ավստրիայում մեծ ջրհեղեղներ եղան, իրենք ներքին կրիզիս ունեցան, հիմա մի քիչ ավելի պարտանում է ֆոնդերի հայթայթում։ Այս ֆինանսական խնդրով պայմանավորված կենտրոնը նախատեսվածից փոքր է կառուցվելու։ Պատասխանատուները, սակայն, հույս ունեն, որ խնդրի կարգավորման դեպքում հաջորդ տարի տարածքը կընդլայնվի։ Անի Մկրչյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։